Բարև ձեզ իմ սիրելի հետևորդներ, այսօր պատրաստելու եմ շատ համեղ մեղրով տորտ, բայց այս անգամ մի փոքր այլ տարբերակով, կարամելային մեղրով տորտ ենք պատրաստելու։ Մեզ դրա համար հարկավոր է ձու, կարագ, շաքարավազ, մեղր, ալյուր։ Նախապես պատրաստում ենք կարամելը։ Շաքարավազը լցնում ենք հաստակով կաթսայի մեջ, ես վերցրել եմ իմ սիրելի սոտեյնիկը, ավելացնում եմ շաքարավազը և դնում եմ մարմանդ կրակի վրա, մինչև կարամելի գույն ստանալը և պեսոկի ամբողջական հալվելը։ Տեսեք սիրելիներս, արդեն շաքարավազը եզրերից հալչում է, այսպես, սիլիկոնե բահիկի օգնությամբ խառնում ենք, որպեսզի շաքարավազը չայրենք, այլ գեղեցիկ կարամելի երանգ ստանա։ Այսպես տեսեք, մինչև ամբողջությամբ շաքարավազը հալչի։ Տեսեք սիրելիներս, ամբողջությամբ շաքարավազս արդեն հալվել է, կարամելի գույն է ստացել։ Այնպես եք անում, որ ոչ մի գնդիկներ չմնա շաքարավազի, լավ խառնում ենք։ Կրակը պետք է լինի ցածր։ Այս պահին ավելացնելու եմ կարագը, տեսեք, շատ զգուշ ենք աշխատում, խառնում ենք արագ-արագ։ Տեսեք, այսպես լավ խառնում ենք կարագը և շաքարավազը, այս պահին ավելացնում եմ մեղրը, նորից մի լավ խառնելու եմ և ավելացնելու եմ սոդան։ Հիմա ավելացնում եմ մեկ լիքը թեյ գթալ սոդա և նորից արագ-արագ խառնում եմ։ Այստեղ սկսելու է փրփրել, չվախենաք, ուղղակի անդադար խառնեք։ Տեսեք ինչպիսի գեղեցիկ գույն ունի։ Ես մի փոքր մուգ եմ սիրում, դրա համար ավելի շատ կերփեմ, տեսեք, այսպես ինտենսիվ եռում է։ Գազօջախը ես հիմա կանջատեմ սիրելիներս և նորից կխառնեմ, մի փոքր երբ որ սառչի, կտեղափոխեմ արդեն թասիկի մեջ և հերթականությամբ կավելացնեմ ձու։ Մի փոքր երբ որ արդեն հանգստանում է եռման պրոցեսը, արդեն բավական է լինելու։ Տեսեք, արդեն նստել է խմորը, այս պահին ես տեղափոխում եմ թասիկի մեջ ամբողջությամբ։ Ուզում եմ տեսնեք ինչպիսի գեղեցիկ խառնուրդ է ստացվել։ Նորից մի փոքր կխառնեմ սիրելիներս, որպեսզի հովանա և տաք վիճակում չենք վախենում, ավելացնում ենք ձուն և նորից արագ-արագ խառնելու ենք։ Հիմա ավելացնում եմ ձուն և արագ-արագ խառնում եմ։ Ավելացնում եմ հերթականությամբ։ Մյուսը նորից լավ խառնում եմ, արագ-արագ։
Եվ վերջին ձուն եմ ավելացնում, սիրելիներս, նորից շատ արագ խառնում եմ։ Իսկ հիմա ավելացնում եմ ալյուրը։ Այնքան ալյուր եմ ավելացնելու, մինչև ստացվի փափուկ, մի փոքր ձեռքերին կպչող խմոր։ Տեսեք, խմորը ստացվել է թույլ, բայց ձեռքերին կպչող։ Հիմա մի փոքր ալյուր եմ անելու սեղանին և խմորս տեղափոխելու եմ այստեղ։ Տեսեք, հեշտությամբ դուրս է գալիս։ Խմորից կազատեմ ձեռքերս և գունդ կձևավորեմ։ Տեսեք, խմորս բաժանել եմ 9 հավասար մասերի, ինձ մոտ այստեղ 128-ից 130 գրամանոց գնդեր են, այսպես գնդեր եմ ձևավորում և տեղափոխելու եմ 10 րոպեով սառնարան և հետո կթխենք միասին, սիրելիներս։ Ես այսօր որոշել եմ իմ կարամելային մեղրովի համար պատրաստել ազնվամորու կոնֆի, որը շատ համեղ է ստացվում, միասին բոլորը կանենք և շատ գեղեցիկ է կտրվածքում լինում, համի մասին էլ չասեմ։ Փակել եմ սննդային թաղանթով և տեղափոխում եմ սառնարան, ընդամենը 10 րոպե։ Սիրելիներս, իմ շերտերը թխվել են, այս պահին պատրաստելու եմ ազնվամորիով կոնֆի։ Մեզ դրա համար հարկավոր է ազնվամորի, տեսեք ինձ մոտ պյուրե է, ինչ եմ արել ես, մաղով անց եմ կացնում, որպեսզի կորիզները հանեմ, որովհետև հաճելի չի ուտելու ընթացքում, օսլա, եգիպտացորենի և շաքարավազ։ Ամենասկզբից վերցնում եմ շաքարավազը և օսլան, մի լավ խառնում եմ, որպեսզի գնդեր չառաջանան, հետո նոր ավելացնելու եմ ազնվամորու պյուրեն, և դնելու եմ մարմանդ կրակին մինչև եռալը, հենց եռած 1 րոպե և բավական է, կրակը անջատելու եմ։ Տեսեք, հիմա մի լավ խառնելու եմ։ Տեսեք, սիրելիներս, ինձ մոտ արդեն կոնֆին եփում է, ևս 1 րոպե եռալուց հետո եփում ենք և արդեն պատրաստ է, վերցնում ենք։ Ուզում եմ տեսնեք պղպջակներին ինչպես է եռում։ Տեղափոխում եմ մեկ ուրիշ ափսեի մեջ և թողնում եմ, որ սառչի։ Տեսեք, սիրելիներս, ես տեղափոխել եմ մեկ այլ ափսեի մեջ, փակելու եմ սննդային թաղանթով և տեղափոխեմ սառնարան, մինչ այդ ընթացքում կպատրաստենք մեր տորթի կրեմը։ Կրեմի համար մեզ հարկավոր է կարագ, 1 բաժին եփած խիոզ, ես իդեպ ունեմ բաղադրատոմսը, իմ տեսանյութերում կարող եք տեսնել, և խտացրած կաթ 1 տուփ։ Սա էլ է իմ պատրաստածը, բայց դեռ չունեմ պատրաստած, ցույց կտամ ձեզ։ Վերցնում եք 1 տուփ խտացրած կաթ։ Կարագը լավ հարելու եմ և քիչ-քիչ ավելացնելու եմ իմ 2 բաղադրիչները։ Տեսեք, կարագը լավ հարել եմ, կարագին ավելացրել եմ մի փոքր վանիլին։ Սիրելիներս, հիմա մի փոքր եփած խիոս եմ ավելացնում և մի փոքր խտացրած կաթ եմ ավելացնում, այսպես մինչև որ կրեմից պատրաստ լինելը, նորից հարելու եմ
մինչև ստանամ գեղեցիկ փրփրուն կրեմ։ Տեսեք, ահա իմ կրեմը պատրաստ է, ինչպիսի գեղեցիկ կրեմ է ստացվել։ Հիմա սկսում ենք հավաքել մեր տորթը։ Տեսեք, սիրելիներս, իմ շերտերը գեղեցիկ համաչափ թխվել են։ Ինձ մոտ այստեղ 10 շերտ է ստացվել։ Եվ ես արդեն իմ կոնֆին լցրել եմ խոհարական պարկի մեջ, որ հեշտ աշխատեմ, եւ կրեմը պատրաստ է։ Սկսում ենք տորտի հավաքելը։ Սիրելիներս, ինչպես է ինձ մոտ ստացվել 10 շերտ, դա էի ուզում ասել, կողքերից երբ որ կտրել եմ, այնտեղ բավականին մեծ գունդ էր ձևավորվել։ Ես եւս մեկն եմ թխել, իսկ մնացածը թխել եմ փշուր պատրաստելու համար։ Կրեմը նույնպես բաժանելու եմ մոտավոր 10 մասի, որպեսզի ամբողջ կրեմ եւ շերտերը հավասար գեղեցիկ լինեն։ Մոտավոր այդպես։ Ես կրեմը տարածել եմ, հիմա տարածում եմ կոնֆին։ Այ այսպես բարուրաձև պտտեցնում եմ։ Կարող եք կոնֆին պատրաստել ցանկացած մրգից, որ ձեզ դուր է գալիս։ Ես այսօր ազնվամորիով եմ պատրաստել, շատ համեղ համադրություն է լինում։ Նորից դնում եմ ինձ մոտ շերտ, մի փոքր սեղմում եմ եւ նորից կրեմ, նորից կոնֆի, նորից կորժ, մինչև տորթը հավաքելը, վերջնական պատրաստ լինելը։ Տեսեք, սիրելիներս, հավաքել եմ տորտը, կորժ, կրեմ, կոնֆի, մինչև որ ավարտել եմ։ Ինձ մոտ մի փոքր կրեմ է ավելացել։ Ես հիմա կրեմապատելու եմ կողքերը եւ երեսը, եւ հետո փշրոնքով ամբողջը ծածկելու եմ։ Սիրելիներս, տորթս արդեն պատրաստ է, կողքերով կրեմապատել եմ երեսը եւ տեսեք, գեղեցիկ փշուրի եմ վերածել, մաղով անց եմ կացրել։ Հիմա մաղի օգնությամբ կծածկեմ երեսը, իսկ կողքերը սիլիկոնե բահիկով փշուրները բարձրացնելով կբարձրանամ, որ գեղեցիկ տեսք ունենա իմ տորթը։ Տեսեք, այ այսպես փշրանքը բարձրացնելով վերև սեղմում եմ մի փոքր եւ փշուրները կպնում են կրեմով։ Ահա, սիրելիներս, իմ մեղրով տորթը պատրաստ է։ Արդեն տեղափոխվել եմ գեղեցիկ մատուցվող ափսեի մեջ, հիմա կկտրեմ, որպեսզի տեսնեք ներսից ինչպիսի գեղեցիկ տեսք ունի։ Ահա տեսեք, սիրելիներս, ինչ գեղեցիկ է կտրվածքում, տեսնում եք, հիմա ստացվել է շատ նուրբ փափուկ, ուզում եմ տեսնեք, հեշտությամբ կտրվում է եւ շատ անուշ բույր ունի։ Դուք էլ պատրաստեք այս եղանակով, չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք իմ հետագա տեսանյութերը։ Հաջողություն։